Շուրջ 6 տասնյակ ժամկետային զինծառայողներ Ստեփանակերտի Աստվածամոր Սուրբ Հովանի մայր տաճարին եկել հատուկ առաքելությամբ, բանակից մնացած հուշերի շարքում այսօրվա միջոցառումը հատուկ տեղ է զբաղեցնելու, ոչ միայն սահմանն են պահել մարտական ընկերների հետ, այլև մկրտվել։ Մեր նպատակն է ամրապնդել բանակհասարակություն կապը։ Յուրաքանչյուր զինվոր մոտ լինի կանգնած Աստծուն, որպեսզի Աստված պահապան լինի յուրաքանչյուր զինվորին, սահմանին Աստծո աչքը լինի բոլոր սահմանապահ զինվորների վրա։ Մկրտությունը մայր տաճարի հոգևոր հովիվ Ներսես Քահանասարյանն է կատարել, ուրախառիթ հավաքի մասին նաև զինծառայողների ծնողներին են տեղեկացրել, շատերն են շտապել Ստեփանակերտ Արցախի հյուսիսային սահմանն անառիկ բաղ զավակներին տեսնելու։ Ես զինծառայողի մայր եմ, երկրորդ տղաս արդեն ծառայում։ Շնորհակալություն այս գեղեցիկ արարողությունը կազմակերպողներին։ Մեր երեխաները ստացան Աստծո օրհնությունը եւ տա Աստված, որ նրանք ծառայեն խաղաղ պայմաններում։ Արցախի պետական ու հասարակական գործիչների հետ կնքահայրերի թվում 2016 թվականի ապրիլյան պատերազմի հերոսների հարազատներն են Ռոբերտ Աբաջանի պապը, Անդրանիկ Զորաբյանի եւ Սասուն Մկրտչյանի հայրերը։ Սովորական կյանքում քավոր լինելով ես զգացել եմ քավորի ծանրությունը եւ դա աստորեն քարապատկվեց, քանի որ ես այսօր դարձա 4 զինվորի քավոր, քարապատկվեց եւ պատասխանատվությունը մեծացավ եւ հատկապես մեծացավ, երբ որ սահմանում կանգնած զինվորների կնքահայր եք դառնում։ Համոզված եմ, որ մկրտությունը, Սուրբ մկրտությունը իրենց հավատքի մեջ, տղաների հավատքի մեջ իրենց ավելի ուժ է տալու, ավելի մեծ նվիրում է տալու եւ իրենք զորանալու են Սուրբ մկրտությամբ, հավատքով զորանալու են եւ հաստատ համոզված են, որ իրենց ծառայության մեջ ավելի անվտանգ, ավելի անփորձանք են լինելու Աստծո զորությամբ, ինչը մենք սրտանց բոլորս ցանկանում ենք։ Տղաներն էլ պակաս հուզված չեն, մկրտությունն ինքնին կարևոր էջ կլինի յուրաքանչյուրի կենսագրության մեջ, իսկ նման կնքահայր ունենալն էլ պատասխանատվության ու պատվի լրացուցիչ առիթ են համարում։ Լիսանդրը հենց Գևորգ Աբաջանի 4 սանիկներից մեկն է։ Իստեղ մկրտության համար չգիտեի, որ ինքն էլ կարա իր պապիկն էլ քավոր կանգնի, տենց որ լսեցի իր պապիկն էլ կարա քավոր կանգնի, ասեցի մեր քավորը ինքը լինի։ Այս մեր գումարտակից 5 հոգի եկել են, 5-ին էլ ինքն է քավոր կանգնել։ Մեկ այլ անակնկալ մկրտությունից հետո էր սպասվում, եկեղեցուց դուրս եկող զինծառայողներին և հյուրերին առաջին դասանցիներն են դիմավորել ձեռքներին բացիկներ զինվորներից յուրաքանչյուրի համար։ Տրամաբանական վերջաբանն էլ համատեղ շուրջ պարն էր հայրենիքի այսօրվա և վաղվա պաշտպանների մասնակցությամբ։ Նորեր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, օր